Աբուշի մեգը պիտի լաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայում միացյալ նահանգները հայկական է, Փարի Լույս։ Փարի Լույս։ Սիներ այսօր երկուշաբթի է, այսինքն Փարի Լույս փաստապանի հատվածն է։ Առաջին մեկ մասը այդ է, երկրորդ մասը ցեզ հետ պիտի խոսիմ մինագս, բայց շատ կարևոր բան։ Գիտեք, ընդրություններ կան հունիսի 7-ին Լոս Անջելեսի տարածքին։ Եվ ինչպես որ մաքուր հայերենով գսեն absentee ballots, այսինքն բացակա, որ գլաս աչքի առաջ կվերգես, չորեք շաբթի օրը այդ մեկը ցեզի պիտի ներգրավեմ, թե ես որոնք կվե պիտի դամ։ Իսկ երեք շաբթի ծրագիրը չլա, քանի որ ուղիղ գա Պիելաթեպի Հայաստան եւ Արցախ Հորիզոն հերուստանգերության ծրագիրներն են, ես ներգրավի չլամ եւ բազմես այս տեղեկությունը քիչ քիչ նորեն կգտնեմ։ Իսկ այժմ անցնենք մեր հյուրին Մարի Դերփարսեյան, Փարի Լույս։ Անցյալ շաբաթ մեր վարձակալի եւ դանդերի հարցերու մասին կխոսենք եւ բավական դարօրինակ հարցեր եկած են քեզի հերացաներով, այո։ Խնդրեմ, սկսենք ադերին եւ անցնենք մեր նյութին։ Ինչ կուզեինք որ աս մարտիկը որ գան։ Զանազան հերացաները ստացա մեկ մասը վարձակալներ էին եւ հերացանեին որ նոթիսը ստացած են, ինչպես որ խոսեցանք մենք, որ նոթիսի միջոցով է որ դանդերը գրնա գամ փոփոխություն ենթագրե գամ բահանչե որ տրամը դաս եւ գերեւի գոր չեն հասկանար գո մարտիկը որ պայմանագիրը ինչ է։ Եթե որ լիսկը ստորակրես, գուզե բիզնեսին վերապերյալը գամ ռեզիդենցիալը դունը դլա։ Լիսը ստորակրեցիրնը եւ expire եղավնը չի նշանակեր, որ պայմանագիր չունես։ Որտեւ at leasing match նա գկրե, որ լիսը վերջանալեն, հետո մանթումանթ եղար, ինչ կլա, ինչ զանազան բաներ կան։ Եվ առանց նոթիսի, առանց ուրիշ թուղթիմը at leasing թեր ուժի մեջ է at պայմանագիրը։ Դեգուս որ ժամկետը վերջացած է։ Այո, որտեւ ցուն թեր հոնես։ Եվ հոն provision-ներ կա, and they're always term-ը կա, lease term-ը կա, usually paragraph 1-ն է կամ paragraph 2-ն է, երբ որ դունի վերապերյալ է։ Եվ ապկե վերջ specifically քրված է, as period-ն հետո կվերածվի month-to-month tenancy։ Just because month-to-month tenancy ունին չի նշանակի, որ պայմանագիր չունի։ So երբ որ ասանք notice կուքա, փաստապանի հետ կուզես հերացանով խոսիր, կամ on թերքի դագնես, որ փաստապան չես կնար ունենալ, եւ ինչպես որ քանի հոգի որ հերացանեցին, բայց ես խումբը գա, հետո վանայզին քորտասը ուրիշ խումբ մնա գա, որ միայն tenants rights-ի վերապերյալ է։ Եվ ադոնք ծրի ապարու օգտագալ են ասում։ Միայն մի փաստես որթուն, կամ SSI-ի վրա ես, կամ գուզե welfare-ը, եգամուտ չունիս, կամ քիչ է եգամուտդ։ I think ընդանեկան եգամուտը 40,000 պետք է լա with two children. So it's not short dire circumstances, but չէ որ իրենց օգնությունը ստանաս։ Բայց աս թղթեր դանից հետ, որովհետև եթե ասես պայմանագիր չունիմ, եւ մեկը հարցուփորձ չնեն քեզ, եւ դեն ադ նոթիսը որ ստացած ես, մեկ ցեմը չունենք, որ իդ երթանք եւ գրնանք, նայեր եթե իրավունք ունեիր, իրավունքը չունեիր, որովհետեւ ադ պայմանագիրն է քո իրավունքները։ Նմանաբես եւ քիչ վերջ կուզեմ ավելի section 18-ին համար խոսեմ, բայց ան մարտիկը որ section 80 գստանա section վարձակալներն են, անպայման պայմանագիր ունես։ Գնալալ որ դանդերը քեզի առանցին թուղթը չի տված, բայց section 8 բեդուչունը քեզի ստորակրել տված է։ Դանդերը ադի ստորակրած է եւ ադոն մեկ դարվա պայմանագիրեր են։ So անպայման ունես, եթե section 8 կստանաս, պայմանագիր գա։ So այդ պայմանագիրը պետք է եւ կարեւոր է, եթե notice-ը ստացած ես։ Հերացայինով եկավ մեկ մեծահասակ մեկներ, որ իրեն վարձը կբարձրացնեն եւ ինքը section 8-ին վրա է։ Շատ հավանաբար է, որ պայմանագիրը վերջացել է, նոր պայմանագիր պիտի քրվի եւ դանդերը ասել է հիմա գուզեմ աս կումարը լա։ Եվ եթե
rent control գսվի։ Rent control-ի դակ չեն ացիտին, իրավունքունի ինքը պարձացնել։ Դանդերի իրավունքունի պարձացնել, կանի առաջին պայմանակիրը արդեն վեր չացնել։ Այո, սո ատ ընթացքին, եթե Section 8 կստանաս, համ թում բիրի համացայնվիս, համ դանդերը բիրի համացայնվի, համ Section 8-ը բիրի approve-ն է, որ ասի low income housing-ը։ Եթե այդ ամեն ինչը եղած ենը, դեն բիրի դաս ատ կումարը։ Բայց եթե Section 8-ը approve չէ ըրած և դանդերը քեզի գործեգո պարձացնել, ուրիշ իրավունքներ ունիս։ Նորեն, եթե կաս մեր օֆիսը և ասես, որ պայմանակիր չունիմ, ինչպես մենք քեզի օգնենք։ Այո, մենք շատ անհրաժեշտ է, որ իրականչուր մարդ այդ պայմանակիրը ապահով դեր բա, հետ էգուզ, որ մեկ դարի անցած է, կամ երկու դարի անցած է։ Կամ 10 դարի։ Կամ 10 դարի, պետք է այդ թուղթը դեր մնա։ Եվ մենք հայերս ընդհանրապես թղթապանությունը աչափ շատ չենք ապահովեր։ Ինչ է, որ 10 դարի անցավ իմ տարբեր բանը և մեկ կողմ թրված է, կամ մորցված է, թե ուր է։ Բայց շատ կարևոր բան է, Ստեփան։ Այդ մարդուն, որ հերացանեց, ես ոչ մեկ ձևը օգտակար չէր գտնա գտնվել։ Իրենսի, որ Section 18 office-ը քնա, office-ը file-ը թիմ է և կոպին ուզե, ինձի ուղարկե, որ գարթամ նայեմ և գրնամ պատասխանել քեզ։ Չէ, իմ պատասխանս, օդի մեջը պատասխան չեմ գրնալու։ Հայ ենք, բամը չես կնարանել։ Այդ հասկացողությունը ինչպես կնա վերանալ մեր այս ժողովրդի մեջը։ Պայմանակիվները ապահով դեր պետք է ցկեն։ Միշտ կամ գարթան նվազագույնը, կամ ուրիշ մեկ իրենց համար գարթա եւ փաստադրել, որ իդ առասպելական իրավիճակ չլա, դանդերս հասան քեշություն գնեք որ ինձի, եթե ժամկետը անցած է, ինչ ուզենեք ունենա։ Այն դարիներ առաջ մեկ խոսենք եւ միշտ կսեի ամեն մարդ դարի մեկ անգամ բժշկի գերթա։ Խնդրեմ, պայմանակիրից սորակրես, մեկա փաստապանի թիմը 200 է, 300 է, 400 է, զանազան փաստապաններ կան ամեն տեսակ արժեքի։ Մեկը թող գարտա փածադրի քեզ և բահե այդ թուղթերը։ Առանց այդ թուղթերում քո իրավունքները չես կնա պաշտպանը։ Այս նյութին դակը անկրենո գսեն an awful detainee այդ հասկացողությունը։ Մեկ անգամ ես գնանք փածադրել մեր։ Այո։ Ուրեմն ինչպես ասենք, լիսը պայմանակիրն է։ Okay. Գուզե բիզնեսը լա յուրաքանչյուր անցին դունը լա, ինչպես որենը։ Եվ այդ պայմանակիրներում դակը արդեն թերմերը կան։ So unlawful detainer-ը երբ որ գլա, նշանակե որ ցևով մը դանդերը պայմանակիրի թեմ քեզի նոթես մը դվերը։ Գուզե lottery day notice, որ տրամը չես տված, եւ տրամը բետ չունի լալու վարձը։ Ես շատ անգամ հաջախորդներ գհերացայինեն եւ գսեն, այո, ուշացուցի, դվի, Pait ter the of 3-day notice. First, 3-day notice gernal late payment, late fee, gernal ուրիշ բաներ, մարդիկ կան որ utilities-ը պետք է դան ճուրն է, գազն է։ So զանազան բաներու վրա գրնան 3-day notice-ը դա։ So կարևորը եթե այդ ժամկետը անցեր ենը եւ unlawful detainer-ի մեջ արդեն մտար, իրավունքները դա արդեն գործը ցուցած ես։ Okay. Եվ շատ անգամ հաջախորդներ delay գնեն։ 5 օր ունին միայն։ As soon as թուղթերը ստանան 5 days. Okay. Ավելի ուշացեն արդեն գործընցեն իրավունքը։ Automatic է։ Unlawful detainer in court-ը մեր կիցած քորթերում բես չէ։ Այդուամը շատ կարևոր է, որ ճիշտ ցևի հասկանան եւ թուղթերը գարթան, որով դանդերը շատ կորուս կգնա ունենալ, եթե վարձը չստանա։ Սիստեմը անանք սեթափերած են, որ 40-45 օրվա ընթացքին մեջը սերվիսը լա, բադասխանը լա, մոշն պետք է լա եւ տրայլը լա, եթե տրայլ պետք է։ It's a very very speedy process։ Ես որ թադարան գերթան, որ ես տրայլի դեյթ կսպասեմ, ով զանազան հաջախորդներս գիտեն, գերթանք ամբողջ օրը գնստինք, որ մեզի թադարան բերի ուղարգեն, as unlawful detainer-ները մեզ մեն առաջ այդ թադարանները կստանան։ Even though մենք դարիներ է կսպասենք ո մեր օրվան համար, իրենց speedy process-ը եւ իրավունք ունի։ Once that process-ը լա եւ judgment-ը ստանան, sheriff-ը դաս օրվա նոթիս կուտա եւ դուրս կանե մարդկանց։ And they don't care anymore. So Եթե գուզես լուծել հարցը, կամ եթե գուզես անպայման քիչ ավելի ժամանակ ստանաս, պետք է առաջին օրվն է, կամ փաստապան թիմես, կամ այդ սերվիսներուն դեղերը երթաս, որ քոնը իրավունքներ պաշտպանեն, եւ ինչ կան յուրաքանչյուր ժամանակ կա, որ գրնաս ստանալ, ստանաս այդ ժամանակը։ Որըսի որ շերիֆը 10 օր ունի, որ հետո ասենք դա այդ օրենքը պաշտպանի, եւ կը ադ որ ընդհանուր վարձակալը դունեն դուրսանի։ Անգախ եթե նա դարեց է senior citizen է կամ երեխա է դունի մեջը, շերիֆը գնակալ եւ ամենուսե որ հրամեցեք թուրեն եւ աս հողին թուրս գեցեք։ Ասանք թուղթ մենե։ Այո։ Գուկա notice the vacate։ Եվ data-ը կգրվի։ Այո։ 10 օր։
10-րդ օրը բուքան եւ լակյատ կնեն։ Այսինքն երեխա է, 1 ամսական, 2 տարեկան, 3 տարեկան։ Wheelchair-ով, ինչ կուզելու։ Այո։ Okay։ So, what the button? Հարց կա հայերուն, մենք հայերս նաեւ սկացումներով գումունենք, չէ՞։ Բա ասես ինչ օրենք է, ասենք ված բաներ կնեն երեխային եւ դարեցին։ Հա, բայց Տունա իր ավանդ ունիս, եթե տուն իր ավանդը չպաշտպանես եւ ցկես, որ այդ օրին արդեն հասնի, ինչ կնասնա։ Շերեֆը իրեն կորձը միայն կգադարելու։ Թադարանը judgment-ը դվերը։ Աս շատ կբադայի foreclosure-ներուն ընթացքին։ Foreclosure-ը եղավ, վերջացավ, տերդան մեջնեն։ Երբ որ notice-ները կստանան, at notice-ներուն վերապերյալ պետք է պատասխան տան։ Գրնալալ foreclosure-ի mortgage-ին ապաները ամեն ignore-ը, բայց unlawful detainer-ը ignore չեն գրնան։ Որտեվ այդ շատ արագ process-ի մեջ պիտի լա, եւ they're going to get evicted, sheriff-ը պիտի կալակ ապիդինը։ Եվ շերեֆը իրավունքը չի դար, որ աբրանքները տանես, ասես, ադուրամար քեզի 10 օր գուտա։ Որ աբրանքները տանես եւ դեղափոխվես։ Եթե շերիֆը ես որ ժամանեց արդեն վերջացավ։ Whatever's on you. Introvert. And get out, lock. Ներսեմ փամոջես կնարանն։ If you're nice, but most of the time you put out or in house they're not nice anymore. Ուրեմն սեներ, աս առաջին հատվածով բացադրեցինք անցաշապ թվանյութեն այս օրենքը, unlawful detaining հասկացողությունը, եւ որ արդեն թադարանը քեզի ժամգետ կուտա, որ պատասխանես, եւ եթե չի պատասխանեցիր, ժամգետ կդրվի, որ պետք է այդ հարգապաշինեն դուրս ելես, վարձակալես, դունին դերնես եւ տրամը չես վճարած եւ այլն եւ այլն։ Ուրեմն անհրաժեշտ է գենցաղի մեջ, Ամերիկայի մեջ նամանավանդ, որ օրենքները չանդեսենք եւ կորձացրենք անիչ որ կբանջի մեզ, մինչեւ այն ադեմ որ հասածի այդ թադարանին առաջ։ Արևդրական ծանոթություններ, յետ կվերադառնանք եւ կշնանենք մեր այսօրվա Փարի Լույս Փաստաբան հատվածը։ Have you protected him? Have you protected her? Looks safe. Don't leave him hanging. Have you put real thought in his future? Have you protected your kid's future? Let's create a trust. Assign them a guardian to protect his future. Contact Dare Parsegian Law Group. We are here to help. Ենսինոյում գտնվող Terrace Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու և միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ և շաբաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6 օր, ճաշին և ընթրիքին։ Անմահական տեսներ, անկրկնելի միջավայր։ Terrace Restaurant and Lounge Մայիսի 28-ին երեկոյան 7:30-ին Հայաստանի անկախության տարեդարձին նվիրված ֆուտբոլային շքեղ իրադարձություն։ Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի ազգային հավաքականը կհանդիպի Գվատեմալայի ֆուտբոլի ազգային հավաքականի հետ։ Իսկ հունիսի 1-ին երեկոյան 7:30-ին իր ուժերը կչափի Սալվադորի ազգային հավաքականի հետ։ Մեր ներկայությամբ օգնենք եւ ոգեշնչենք մեր տղաներին։ Այսօր մեզ պետք են միայն հաղթանակներ։ Կոնսերը վաճառվում են բոլոր հայկական նախարարներին։ Սեներ, այս հատվածով պիտի ընդրադառնանք շատ կարևոր հարցի, եւ գիտեք, իմ այս ծրագիրներից մոտ 15-20 տարեվա ծրագիրներից շատ անգամներ զանգած եք եւ ադոր մասին հարցրած եք, որ Section 8 հասկացողությունն է։ Սերի Մերի, այս շաբաթ բավական զանգերը ստացած ես իբր փաստաբանուի, քեզ մեկ հարց են Section 8-ի մասին։ Ինչ է օրենքը Section 8-ին եւ արդյոք փաստաբան մը գեմ, նա օգտագործել է Section 8-ի համար։ Եթե The only place for pastapan magrna involved la yete arten section 8 kstanaingo yev voeve me batcharov iren section 8 en gportsengo gdrel yev gbadahi katseren las vegas yev $1000 shaheren atram treren accounting meche yev iren amsagan vor budget petke unenan atke kichma aveli yegeren notices ta ssi en mampangne yete adank parakhalana anshush paits Section 8-ը ստանալու համար
Փաստաբան պետք չունես, okay? Ոչ հա մեկը պետք ունի, որ թուղթերդ լրացնի, շատ բարձ բան մնա, որ հիմա ոչ մեկը չի գրնարնը, okay? Section 8 Los Angeles County-ին կոցը, կոցը չի նշանակեր, որ մարդիկ չեն ստանալ գա։ Մարդիկ կան, որ 10-15 տարի առաջ ցուցակի վրա են, անոնք կստանան։ Այո։ Նոր չեն գնարթի մեր հիմա։ Միչև որ փացվի այդ, okay? Եվ գլսենք, Section 18 application-ները փացվեցան։ Երբ որ այդ ժամանակը կա, անշուշ պետք է երթաս եւ իր թիմես։ Եվ միայն անժամ գետին գրնաս թիմը։ Գլենդելը եւ քիդեմ որ շատերը կան որ մեզ որ գլսեն Գլենդել Գաբրին։ Գլենդելը առանցին Section 8-ունի։ So ամեն city իրենց Section 18 program ունի։ But after Section 8 is քաղաքի հետ կապ ունի, չէ՞ թե նահանգի հետ կապ ունի։ It's federal. Ավելի տաշնակցային կառավարության հետ կապ ունի, այսինքն շատ լավ գիշեմ գլենդելի ընդրություններուն օրինակի համար միշտ մարդիկ կզանգեն եւ տեխնազուներուն Section 8 կապան չեն, որ իրենց մի անգախ է, իրենք չեն գնալ։ Իրենք չեն գնալ։ So the federal government budget կուտա, okay, եւ budget-ը ամեն census-ին վերաբերյալ է, so շատ կարեւոր է, որ մեր հայրը ասվեցին 5-6 տարին սկսան այդ census-ի պատասխանները դան։ So դարիքոտներու համար, հիվանդներու համար, աս ամեն դվյալներով budget կնեն ամեն տեսակ city-ի համար։ So Los Angeles City-ն կոցը, Glendale-ը կոցը, այսօր չնայեցա Burbank-ն այն ինչ որ գիտեմ Glendale-ին մեզ կոցը։ Բայց երբ որ թիմես, զանազան ծևերով գրնաս թիմը։ Հիմա գրնաս անցալալ, որ կամ handicapped է, կամ senior citizen է, կամ low income է, եւ մեկ անց թիմես, գրնաս որպես ընտանիք թիմես, okay, եւ որպես ընտանիք թիմես, գրնալալ minimum wage-ը երկու կդ կստանաք, բայց երկու զավակ ունիք, so թեր ad budget-ի մեջ ես։ Թիմելն հետո պիտի սպասես, okay, պիտի սպասես, որ քվեի ընդրուչյան բեսը, որ քու ժամանակդ կա։ Երբ որ քու ժամանակդ կա, արդեն ցուցակը քեզի գուտան, որ ինչ դուներ կան available for section 8 կընդունեն։ Եվ հոս ասի կարևորն է դանդերներուն համար։ Եթե գուզես section 8 ընդունիս, պետք է ամեն քանի ամիս թիմես section 18-ին եւ վերանորոգես application-ը։ Որ իրեն քիտնան, որպես թում դանդեր, թեր availability ունիս։ Այո, հարգալի։ So at anantad custody հետ at gab-ը պետք է բահես։ Okay։ Ինչպես որ քիչ արժ խոսենք, կո պայմանագիր գա երբ որ section 8 կստանաս։ So at պայմանագիրն է կարևոր է որ գարթակ, որ քիտնակ 1 տարի են հետո ինչ պիտ լա, ինչ պիտ չնա։ Մարդիկ կան որ section 8-ով գտնագին դունի մեջ եւ ինձի հերացանեցին որ notice-ը ստացել են որ դունեն դուրս պետք է եդա։ Միակ ժամանակը որ իրենց պայմանագիրին ժամանակ ադի գրնա լալ, is երբ որ դանդերը որոշել է որ ալ ադ դունը վարձակալ չլա։ Այո։ Ոչ չեմ այն section 8։ Օ, չի գնա քեզի հանել եւ հետո ուրիշ մեկ օգնի։ Գնա միան իրեն ընտանիքին փերը, իրեն բարեկամին փերը, ալ վարձակալ չի բահեր։ So for example, մեգա ինձի հերացայնա ձեր աշապա, շատ հերացայնը ստացա աստնութին վրա, շատ հետաքրքիր է։ Ամեն ASCII մտահոգություն այդ է։ Արցախեն ավելի կարևոր հարց է աստծո։ So duplex ունի դանդերը եւ վարձակալ գա վարի հարգը, վարձակալ գա վերի հարգը։ Վերի հարգը քիչ ավելի մեծ է։ Երկուքն ա section 8 կստանան Glendale-ին մեջ։ Very hard-ի վարձակալները 60 day notice ստացել են to move out։ Եթե իրենց պայմանագիրը ունենային, ավելի գրնայի պատասխանը, բայց ինչ որ հասկացա, արդեն իրենց պայմանագիրը կվերջանագո այդ 60 օրվա ընթացքին, եւ դանդերը իրենց full notice-ը դվերև to move out, all renew բիլի չնա։ Հիմա իրենք կգարձեն գո որ դանդերը գուզեր գո որ փարցացներ, քիները adoramar իրենց կանեն։ Սիրելիներ, դանդերը գնա փարցացնել քիմարը, երբ որ արդեն պայմանագիրը կվերջանագա։ Պետ չունի քեզի հանե, ուրիշ մեկը բերե եւ փարցացնա քինը։ Okay։ Քեզի գուզե, քեզի գսե ասը նոր քինըս, ընդունեցիր, ընդունեցիր։ Եթե չէ, աջամակ դուրս գնաս։ Այո։ Երբ որ քիչ ավելի հարց ու փորձերի, դանդերը աղջիկը կամ սնագո, դանդերը իրեն աղջիկին եւ փեսային բտնատ յունիթի մեջ։ Եվ այդ վարձակալ յունիթներն դուրս գելեգո այդ յունիթը։ Դեն հեչ իրավունք չունես։ Որը դանդերը գահանե գա դյունը։ Եվ քանի որ ինքը իր սեփական ընտանիքի համար գուզե կորզա, արդյոք կարի օրենք կա որ քանի տարի գնա այդպես անել։ Oh yeah. Չի գնա հիմա for example. Many years ago, Santa Monica in Gomena, մեր սիրելի հրյաները քիչ շատ կգարձային ու խելացի են եւ աս խալը սկսան խալալ։ But if section 8 bit say home rent control, եւ երբ որ rent control-ը չես գնար փարցացնել more than 2 to 3% նայած որ դարիներ։ So marketing-ը հանեին,
որ իբր թե իրենց ընտանիքի վրա ապրի հոն, ի վիկ գնային, հետո իթ մարքեթին մեջ գտնեին եւ նոր վարձակալ գտնեին for the current market rate, քզի իրավունք ունի սնելու։ Կառավարությունը ադիգա սկսավ դեսնել, գիտեմ որ Սանամանիկայի մեջ 3 տարի դուրս բերի ելը։ Այո։ Գվենդելին մեջ եթե չեմ սխալ վիր 2 տարի է։ Okay? So once meguma ad patcharov hanes, ari, բայց աս բարակային։ Այո, ադե պատճառը որ մարդը 60 օրվա նոթեսը դված է, բայց իրենց արդեն պայմանագիրը վերջացած է։ Եվ որքանի որ պայմանագիրը վերջացած է, ատկերդու։ It doesn't matter. So he's not stuck in that 2 տարվա time frame. Մի այն at time frame-ի մեջ նա եթե պայմանագիր գա եւ գործեգո պայմանագիրը cancel-նե, կամ եթե section 8 գա եւ գործեգո section 8-ը cancel-նե պայմանագիրին ժամանակ, or rent control, հիմա հոսանը rent control training։ Այո։ Մեր հայերը ընդհանրապես մանավանդ տարեցները, որ շատ սահմանափակ եկամուտի մեջ են, եւ գլենդելի, ես 30-81 են գլենդել գաբրիմ։ Իհարկե 10 տարի Սանտա Մոնիկա ապրեցա, բայց այդ ժամանակով վարձկերը եւ այսօրվա վարձկերը գենցաղային ծախսերը բաները շատ ցած են, եւ միշտ հայերու միտքի մեջ է գա, որ հայկական շարժում է ասի գա։ Դա ունակ է ինչպես մենք առասպելներ գստեզինք, բայց գյանքի սուղություն ինքնապերապար արդեն գբարդատրի այդ բոլորը։ Աշուշ։ Ոյ մեկ օրենք կա այս իրավիճակը հաջորդին պացադրել, որ խերքերնիտ կորզազեցեք, սա եվ որ դուք այդ նեղ չապանիշների մեջ եք, կամ ծածր եգամուդի մեջ եք, գյանքը ավելի գսղի գոր, եւ դուք ցեզի ինչպես կմնաք պաշտպանել ադոր հանդեպ։ Մենե, մեր հայերը section 8 section 8 as as pani vra sank nstad են բայց եթե Glendale Housing Authority-ն թիմեն նկատի վիճարան որ անընդհատ low income housing-ի development ներգնա senior citizen housing-ի development ներգնա վերջերս City of Glendale-ը որոշեց որ Rosflot-ը բիջնե եւ at Rosflot-ին budget-ը որ 100,000-ը 150,000-ը բիջնեն senior housing-ին եւ senior living-ին budget-ին մեջ so section 8-ը այո կոչե բայց section 8-ը federally funded pamne ուրիշ housing authority ներգա շատ կա So եթե senior citizen ես, պետք է թիմես քուսիտիտ կամ անցիտիները որ գուզես փնագիր։ Burbank, Pasadena, Hollywood work-ի դեմ շատ կա, okay? Where the Los Angeles-ին դակ շատ mids budget կա versus Glendale Burbank։ Իմա I know շատերը չեն ուզեր։ But ասպաներն են որ չեն հետևիր եւ հայերենով գխոսին Glendale Burbank։ Telephone nesna 1 out of 3 high get the telephone. Garo is new is high household mahanches. Los Angeles for sure. Even the code system in Los Angeles 1 2 3 go have you vor biri hasnis ta hayrenova gkhosin yepor hayren bahanches. So batchar chiga vor yete at barakayin daknes vor gam senior citizen is yev senior citizen of 65 tareganen older gam disability unis որ չթիմես աս փաները եւ ասանաս շատ անշիկ դուներ փաներ Սան Ֆերնանդոյին վրա ամեն նոր apartment-ները they're all low income housing so ուրեմն մեր հանդիսադեսը կամ գլենդելի մի չափով դարեսները քանի իրենց միտքի մեջ շատ կա որ section 8 section is but section 8-ին անտին ուրիշ փաներ կա եւ ինչ որ գիտեմ նույնիսկ 4500 հարգապաշինները որ գառուցվեցան որոշ քանակով բարդատիր են որ low income markets կամ ինչ որ հասկացան 10% մոտ 400 հարգապաշինները for low income բայց low income-ը մեկ բան է disabled-ը ուրիշ է եւ senior citizen-ը ուրիշ է ահա ասի 3 հատ դարբեր առաջացնի եւ նախքան section 8-ի հասկացողությունը yeah section 8-ը շատ քիչ budget կա section 8-ի մեջ so ador vora dual bechen են հիմա ես TV-ն ունիմ Glendale Housing Division and I saw her tsanets khosetsa 4 saat darper panga vor hima tsrakirner en vor as verchin 6 amseva antatski mech sksan եւ բաջետները թեր փածեն եւ իրավունք ունին որովհետեւ աս նոր շինված շենքերը վերապերյալիտան։ So եթե գուզեն գրնան հերացայնել 818 548 3936 եւ կովդ կծքեմ ասի որ գրնաս նորեն ասել։ Եվ հայերենով գնան խոսի։ Հայերենով գնան խոսի եւ իրենք ով են ադիբրիսեն։ Low income են, disabled են, senior citizen են, որ ճիշտ ծրակիրը կծվի իրենց համար ինչ հարմար է, application-ները լրացվի։ Եվ I know Armenian Relief Society helps people with this too. Okay. Հերախոսի համար ինչ եմ անգամ ես սկսես։ 818 548 3936։ Ուրեմն սիրելի
Ահա Վասիկ, այդ ծեր քաղաքը, որ ընդհանրապես հայերու մեջ է Section 8 հասկացողություն գա։ Գիտեք, ես միշտ կդակման գնեմ, քիցոնա եւ չքիցոնա ասոր մասին խոսի։ Նախ եւ առաջ այժմ Section 8 չեք կնարտիմել։ Նրանք որ դարիներ առաջ դիմած են, նրանց ծեր ոմանք կան, որ չեն ստացած։ Եվ Section 8-ը գապ չունի Los Angeles-ի Քավարի, քաղաքի, քավարի, բզդի քաղաքներու նահանգային ընդրված մարդկանց գոմի։ Նա ճաշնակցային, ոչ թե ճաշնակցություն, ճաշնակցային, այսինքն մակուրայնո federal government, նրանք են որոշողները, որ մեկ քաղաքը ինչ գումար կստանա։ Ուրեմն, այս գիտեք, հիմա ամսուն 7-ը գուկագոր, հունիսի 7-ը եւ ընդրություններ կան, եւ դարբեր մարդիկ, ցեզի դարբեր խոսքեր նույնիսկ ծրակիվներում մեջ rent control-ի մասին գոհոսին, եւ գոհոսին չեմ գիտեր section 8-ի մասին։ Մորցեք այդ խոստումները ցեզի խապելու համար։ Բայց մի կողմ են իրական ճուր քաղաք, ինչպես որ Փաստաբանի Մերի Դերբասյան փաստածեց, քոյություն ունի դարեցներու համար փնարարաններ, քոյություն ունի անտամալույզների disability դարբեր չափանիշներ կան նրանց համար, քոյություն ունի low income հասկացողություններ։ Եվ նայեցեք Glendale-ը նոր այս մեկ տարվա մեջ 4500 հարգապաշիններ, այդ 3-4000 դոլարներից հարգապաշինները։ Քաղաքապետարանը նրանց արդոնեց այդ մեգաներ մեկ պատճառով, որ low income մարդկանց փնարարան պետք է դրամատրեն։ Ուրեմն այդ թիվը որ գա 5 8 8 5 4 8 39 36 39 36, զանգարեցեք, փաստադրեցեք ձեր իրավիճակը եւ նայեցեք դերևս օգտակար գրլա այդ Section 8 հասկացողությունը, քիչ մը վազանցեք հիմա գույն հիմա։ Շնորհակալություն այսօրվա, այս ես բարձրապես երկար ուզեցի փաստացել, քանի որ որոշ ցախկոմ նստողներ կան, որ անուշադիր են, պետք է փաստադրեմ։ Այս շաբաթ գազին բավական դերակցություններ դեմին գուսամ, եւ գիտեմ որ ավելի շատ զանգեր պիտի ստանաս այս շաբաթ։ Վրա շրիթո հերացանեն, բայց գուսամ որ ան մարդիկը որ գերացանեն, որ մեզի գլսեն, կասկանան որ նույն բաները որ մենք խոսեցանք, ես հերացանով նորեն չփածա։ Եվ կարևոր է որ պայմանագիր ունենան ցերկերն։ Անպայման։ Այո, եթե պայմանագիր չունենան, ոյ մեկ մեկը չի գնալ օկտագարել, այլենց քանի որ քաղաքապետ ունի ինչ համացայնություն։ Ստեփան, իվեն նույնիսկ եթե փնագարանի հետևի սենյակը գաբրին։ Այո։ Մեկ սենյակ է, մեկ ռեստրում է։ Իվեն այդ ժամանակ պայմանագիր պետք ունին, որ իրենց իրավունքները քիծվի։ Բայց մենք հայ ենք, ինչ կլավ, որ ես դունիս մեջ հետևի սենյակ, մը գարաժի սենյակը ասեմ, երկու ապրիլ մեջի ինձի մեծ գումարներ դուր։ Բահան չէ, որ պայմանագիր կրվի։ Ահա Վասիկ, շատ-շատ շնորհակալություն։ Ուրեմն սենյակ անհրաժեշտ է։ Ար եւ դուրի նման ամեն ինչին պայմանագիր երեք, եւ ոչ թե ըստ մեր սովորություններուն հայկական աստված օգտակար գրլա մեզի, չէ, աթուխտո օգտակար գրլա։ Իսկ այժմ արևդրական ծանոթություններ, որ միամիտ հետ կշարունակեմ իմ այսօրվա Փարի Լուիս ծրագիրը։ Traveltech կներգայացնեք Cancun, Jamaica, Hawaii կամ Հայաստան դոմսեր, ընդանեգան, հարսանեգան բդույտներ։ Եվրոպա, Եվրոպա, հուլիսի 9-ին, Լոնդոն, Փարիզ, Մոնտե Կարլո, Ռոմ, Ֆլորենս, Վենիս։ Կանադա, Նյու Յորքով, Նիագարայով հուլիսի 28-ին, օգոստոս 9-ին, Իսպանիա եւ Հունաստան։ Նավային բդույտներ օգոստոս 27-ին, Ալասկա, սեպտեմբեր 25-ին, Վանքուվեր, Վիկտորիա։ Thanksgiving cruise Panama, նոեմբեր 5-ին Brazil, Iguazu, Argentina. Վստահեցեք Travel Tech-ին, զանգեցեք միայն Travel Tech-ին։ Երկար տարիներ է, որ Արտաշես Քասախյանը Glendale-ում պայքարում է մեր շահերի համար։ Նա եղել է հայ համայնքի լսելի ձայնը բոլոր հարցերում, աշխատանքային խնդիրներից սկսած մինչև հայոց ցեղասպանության ճանաչման հարցը։ Այժմ Քասախյանը պայքարում է Կալիֆոռնիայի նահանգի խորհրդանում մեր ներկայացուցիչը դառնալու համար։ Եկեք միասին Արտաշես Քասախյանի հետ մի նոր բարձունք նվաճենք։ Քվյարկենք հունիսի 7-ին եւ ընտրենք Արդի Քասախյանին։ Բարձրացնենք նրան եւ մենք էլ բարձրանանք նրա հետ։
Ցեներ վստահ եմ, որ ցեզ մեջ շատերը այս թղթիկը ստացակ ընդրություններու համար եւ արդեն բավական աշխատանք կա այս մեր քաղտ օջախի մեջ, քանի վերջովեճո ամեն ինչը թքած ունենք աս ամեն ինչին եւ Հայաստան միտ վերադառնանք գադագերադ մեգը։ Ուրեմն ընդրություններ են գալիս հունիսի 7-ին, ընդրություններ կան, ես օրինակի համար գսիրեմ երթալ ընդրության օրը քվեարկել, բայց ասցևնա գա, չէ, ավելի հեշտ է դունի մեջ զույլերու համար, ինձ նման մարդկանց համար է, գախումնի զույլ հասկացողությունը ինչի։ Իհարկե, ես դեմոկրատ կուսակցության անդամ եմ եւ ուրեմն հունիսի 7-ի ընդրություններուն ես կստանամ դեմոկրատ կուսակցության ցուցակը, նախանդրությունները, քանի գիտեք, որ սա ընդրություններն առաջ ընդրությունն է, որտեղ մեկ հոգի մը գնդրվի դարբեր պաշտոնների համար։ Ուրեմն նայեցեք, վաղը ես ծրագիր չունեմ, վաղը երեգոյան ծրագիր չունեմ, այսինքն 3-7-ի երեգոյան ծրագիր, քանի որ հորիզոն հերոստանգերությունը թե ուղիղ գապ թեպի Հայաստան երգիր մեդիա ու դերեն թեպի գապ թեպի Արցախ եւ բժշկական հիվանդանոցներ եւ այլն դերակցություններ միտ փոխանցեն ցեզին։ Ուրեմն նսեցեք դիցեք ադիգա եւ մի գարձեք, որ ինձի փամ մեր ավանցալով դիգի մերացանից, որ Ստեփան մեջտեղ չի գայր, քիշեք Բարքեր Սրբազանին համար կորձենգեր Բալաբեկին հանցնած է այժմը, որ հարցազրույց կանեմ։ Ուրեմն 4-7 երեգոյան սեներ անպայման այս թղթիկը ցերկովը թողլա տիվերով, դիտեք ասենք դարբեր բաներ գուքան ցերկովը թողլա եւ ես մեկ առ մեկ բիդյանցնիմ եւ փածադրեմ ցեզի ինչպես պետք է վիարգեմ սև քրիչ բիդլա հոստեր մեկ հատ լուսանգավչական կորձիկ կլա վերեն գտնենք, որ դուք տեսնեք ես որ մեկ տիվին կվիարգեմ, այսինքն ազատ եմ գնում փածադրեմ եւ այդպես կուքա նախակական Լոս Անջելեսի քավարին Գլենդեյլ քաղաքի մեջ մեկ երկու օրենք կա, Ձերագուդին Կալիֆորնիայի Ասեմբլիին եւ այլն եւ այլն։ Եվ անուններ մի դամ ցեզի եւ ցեզի բիցեմ ինչ է դվյաներ։ Ուրեմն սրանով հիշեցիք, չէ՞, վաղը չէ, մի սորը Կովևնի, եթե ունեք արդեն նստեցեք, միասին գնենք, դուք հոտ ես հոս եւ գուղարգենք այս մեկը։ Իհարկե օրենքը գարդոն է, իհարկե գարդոն է, քանի ես բարձրապես իմ ինչ որ բիդնդրեմ ադիգա վետեմ եւ իմ իրավունքս է, իմա ջիվերուն չէ, որ քախնի էլա, որ մեկ ինձ մե բիդներվի կամ բիդի չի ներվի, հասկացեք, որ իրեն համար քվիարգած եմ կամ իրեն համար չեմ քվիարգած։ Սեներ, այսօրվա բարձրապես ես պիտի խոսիմ, քանի որ այսօր արդու ժամը մեկն էր գիշեր, այսինքն այսօր էր Facebook-ի վրա եւ Instagram-ի վրա Ուիլյամ Սարյանի հատ մենց բաստար է գա, գիտեք, որ մեջը գրված, իհարկե իր քրությունը չէ, իր քրությունների վրա հավելցված, բայց ասում եմ, որ ինքն է գրած, որտեղ գսե փորձեք քանթել հայերուն, նայեցեք, եթե երկու հայեր կողքովի կան, ինչեր կգադարեն։ Ուրեմն ես բարձրապես այդտեղ այդ նկարը Զուրիկ թերի մաքուր հայերենով upside down ասենք տարցուցի Facebook-ի վրա գտեսնեք եւ այդեր գրեցի ուրիշ հաղթանակ մը թուրքերու գոմե հայկական մշակույթը վերացնելու աշխատանքի մեջ եւ դա գրեցի, քանի որ երկու հատ հայաստանցի կոկովի կալով նայեցեք ինչպես թրքերեն երկմը հայերենով երկեն եւ իհարկե բավական վիճապանություններ եղավ դե, քանի գիտեք խոմ մարտիկ կանգահավատան, որ այդ գլգլացող երաշտությունը մաքուր հայկական է եւ գիտեք այդ բոլորը առասպելական իրավիճակ է։ Թուրքերը ովքեր էին, որ մոնգոլի ադկոմերեն եկան, թաթարները եւ այլն, որ մշակույթ ունենան, բայց երաշտությունը մերն է։ Սա մեկ մտածելակերպ է, իսկ երկրորդ մտածելակերպը այնիկա է, որ թուրքական մշակույթի բոլոր երաժիշները հայեր են եղած, իրենց երկերը ստեղծողները հայեր են եղած, ուդի ասիգա, ուդի ադիգա, ասիգա եւ ադիգա եւ ադիգա, Օսմանյան գայսության մեջ երաժիշներ եղած են։ Ուրեմն հա ասիկ երկրորդ մտածելակերպը, եթե դուն հայ ես եւ եթե դրես հայերեն բի դրես, սա դքիդության չափանիշ է, հասկացաք սեներ,
Այսօր երկրագունտի վրա 60 հայեր կան, որ կստեղծագործեն, բայց հայկական մշակույթ չեն ստեղծագործել։ Իսկ անինչ որ նայեցեք թուք դքեդ Լոս Անջելեսի հայերը, որ ասի առաջին անգամը չէ, բազմիցս համերգներ կդրվի և հաջախորդության ներքրավելու համար սկսյալ Թաթայի Անաբադի արևեն, մինչև ասի վերջին Արմեն և Լիլիթի Էշությունը, այդ երգը։ Նայեցեք ինչպես են մտածում մարդիկ, որ գուզեն ձեր վրան խնդալ։ Եկեք այս գլգլացող երկերից մեկը ստեղծենք և հանրությունը դոմսակ կավնեգուկա։ Ուրեմն են նրանք խելացի են ստեղծողները, գիտեն, որ ավանակ դքեդ ժողովուրդ եք։ Աչկոմինները չէ, արդեն գիտեք, որ ձեր մասին չեմ խոսում, ծաղկոմինների մասին կխոսիմ։ Եվ հետաքրական էր, նույնիսկ Facebook-ի վրա բզիկ հոդված մնագար, որ գսե թուրքերը սահմանին հայերին կլուխը գդրեն, այսին զինվորներին կսպաննեն, իսկ մեր հայ երկիչները թուրքերեն երաշտությամբ կխանդավարեն, հոտ պետք է ավելցնեին Աբուշ հայերին։ Սեներ, ասկային դքիդության մեջ կապրենք։ Այդ երկերու չափանիշները հայկական չեն։ Այդ երկերու չափանիշները մաքուր բարսկական, արաբական, հունական, քրդական չափանիշներ են։ Եվ թող ոչ ոք այրած ցդիմ խիտանքով ասե, որ բա թուրքերը ինչ մշակույթ ունեին, որ նրանք մեր երկևն են երգում։ Չէ սիրեներ, մեծ դարբերություն կա մեր երկերուն և իրենց երկերին։ Եվ որ այսօր հայ ստեղծագործողը իր գոգորթի խաղը պիտի ներկայացնի, կարծես որ Ադամը գվերցին է և հետո գլգլալով չուրը պետք է Ադամները մաքրի, սա հայկականը չէ, հայը, այսօրվա հայը չէ, այսօրվա հայը բավական անուշադիր է, այսինքն Աբուշ է, որ ոչինչ գիտե իր մասին, և անինչ որ իրենքը ներկայացնի, գնդունի իբր հայկական։ Սիրեներ, եթե ուզում եք ձեր գոնքերը շարժեք, եկեք սերային հեղափոխությամբ անգողինի մեջը շարժեցեք ձեր գոնքերը, այն ժամանակ ձեր այդ բոլոր դքիդությունները կվերանա, քանի մարդ արարածը գարիք ունի, ձեր աստվածը ստեղծած է այդ միջոցը, որ մարդիկ սիրապանվին, որ իրենց մեջ են ջնշումը դուրս ելել է և ավելի հանգիստ ելնան։ Այդ է, ամբոր չի հասկացավ, պիտի շարունակի։ Եվ այսօր, եթե հայկական երաժշտությունը, որ մեզի եկած է նախքան 600 տարի առաջ վնե, նախքան որ Օսմանյան գայսրություն գոյություն ուներ, նախքան որ թաթարները եկան և հայերուն բռնապարեցին, որ այսօրվա 600 տարի ետ հայեր կան, որ այդ երաժշտությունը իրենց արունին հարազատ, հարազատ կուկա իրենց մարմինի մեջի արունին, մշակույթը գործընծնելով երգիր կգործընծնես, սահման գործընծնելով երգիր չես գործընծնել։ Եղավ սեներ, բայց մշակույթը, որ գաղավաղվի, արդեն թուն քոյություն չես կնար ունենալ։ Եվ ինչու չէ, եթե այսօր պանտուրքիզմը գաղափարախոսություն գա Թուրքիայի մինչև Թուրքմենիստան և այլ ավելի հերու, և եթե Հայաստանը մեջտեղն է, զենքով չի գրցազնին, մշակույթով պիտնեն։ Եվ հանցավորը թուք պիտեր լակ, այսինքն Թուրքը աճապ դաժանքորդ չի կատարում, Թուրքը բարձապես ցեզի դրամատրում է և թուք ընդօրինակում եք, և հայ երկիչը, ափսոս է, որ նույնիսկ հայ գոչես, նա կատարում է։ Ինչու՞, երկրագունտի ամենա, այս երկրագունտի բամության ամենակարևոր աստուծո, այսինքն ամերիկյան 1 դոլարի չափանիշի համար։ Եվ այստեղ մեկ անգամ ևս ցեզի ասեմ, աշխարհի ամենահին ժողովուրդը հայերն են, աշխարհի ամենահին արևդուրը բորնիգությունն է։ Եվ կարծես այսօր երկրագունտի հարյուրավոր, հազարավոր դարիներից հետո հայը ետ կարողանում է իր բորնիգությունը կատարել թրամի համար։ Նեղված եք, խնդրեմ, մի նեղվեք, աչքերնիդ բացեք և դեսեք, եթե թրքերեն երգը, որ մեհոքի սիրում է,
նա հայերենի թարգմանելով, գադարելով եւ մեր զավակներուն ասենք, որ սա հայկական մշակույթ է, թքած ունեք դուք Կոմիդասի, գիտեք, միշտ խոսում եք Կոմիդաս, խեց Կոմիդասը, չարտերեն եկամ, տեսամ, որ իր ստեղծագործությունները ամեն քանթված, բադրված են եւ խենթացավ, չէ՞, եւ առասպելներ եք ստեղծում նրա համար, բայց դուք նույնն եք կատարում, եթե լսում եք մի աղավաղված համերգի մեջ թրքական երաժշտություն հայերենով կատարված, ուրախանում եք, իսկ նրանից մեկ օր առաջ Գուգուշը հայերեն երգը երգեց, որ ո՞ւ մեկ հայ երգչուհի եթե երգե, գտկնեք իրեն վրան, քանի որ անկարող էր լավ գադարել, բայց քանի որ առասպելները ձեր մեջ է Գուգուշի հանդեպ, ասենք լավ բադիվ է դալիս իրանահայության, որ բարձրավես 400 տարի առաջ բարսիկները թուրքերեն ավելի վատ բան էին գադարած, արդեն մորցած եք, նայեցեք, նույն բամուչունը միտ կրկնվի, այսպես շարնագելով թուրքական երաժշտությունը հայկականի մեջը աղավաղված ներգայացնելով, 200 տարի հետո Թալատ Փաշայան արցանը Երևանի մեջ հայերը պիտի գառուցեն, ասելով, նայեցեք նա ինչ մշակույթ տվավ մեր ազգին, հա գարձեմ ադանք բաներ չի գնար լալ, քանի որ մենք թուրքերեն հարցեր ունենք, սիեներ 300 տարի առաջ հայերը Շահ Աբասենը հարցունեին, բայց նա կլխադեց, սպաննեց, փրնապարեց, Արաքսքեդը ամբողջ արյունով լեցրեց եւ անցկացրեց Ըստրուկ հային, որ թարնա աշխատի իր այդ նոր քաղաքը, որ գուզեր գառուցել։ Իհարկե 4-րդ հետո մարդիկ դարձան տրամադերեր, բայց իրենց մեծ հայրերը Ըստրուկներ էին։ Իսկ ճշմարտությունը այն է, որ այսօր հայը 600 տարի Օսմանյան գայսրության Ըստրուկությունից յետք իր ունեցած ծրամով գարձում է, որ ինքը խելացի է, աբուշներից աբուշը դարձած է, այսինքն անուշաթիրներից անուշաթիրը, եւ որ դուք սիրում եք թրքերեն երգը մտի գնել, կացեք թրքերենը մտի գրեք, թքած ունեմ ցեզիա, ցեր թրքերեն երգածինա, բայց եւ որ այդ ոճը սիրում եք եւ փոխանցում եք հայերեն լեզվով ներգայացնելու, նա պետք է թադական ադյանի արջև թրվեք, և ափսոս, եթե խելացի ասկլայինք, արդեն կբաջեինք, բայց քանի որ աբուշ ասկենք եւ սկացումներով մեծած, ադոր համար գնթունինք, բայց ինչ լավ գրգլացնում էր, եւ հետո փողեր ենք գցում, իհարկե նայեցեք իրականչուր գրգլացողին վրան, եւ որ փողը գցեք, իր գունը դուն դարեք, անգողնի մեջ դրեք, մեկ հատա դվեք, քանի ադե բաջարը որ թրամ գտապես մեգումը վրան, իհարկե չեք հասկանում ինչի մասին եմ խոսում, բայց սա իբր ագանադես այս քաղտոջախին իմ բարդականություն է ասել, իսկ նրանք ովքեր ասում են բայց ինչ երաշտական գրթություն ունես, կամ ավելի ավանակները, գիներ կան ավանակներ, երաշտությունը սահմաններ չունի, ուրեմն անուշաթիր հայեր, արևդրական ծանուսումները ամիջապես իդ ցեզի կբացադրեմ, որ երաշտությունը սահման ունի, ինչպես որ թուն եւ քու գինը սահման ունեք, ինչպես որ թուն եւ քու զավակը չափանիշներ ունեք, ինչպես որ Հայաստանը, Ադրբեջանը եւ Թուրքիան եւ Բարսկաստանը եւ Վրաստան սահմաններ ունին, իրականչուր մշակույթ իր երաշտական սահմանները ունի, արևդրական ծանոթություններ։ Եթե ձեր բնակարանը, աշխատավայրը կամ ձեզ պատկանող այլ հաստատություն վնասվել է բնական աղետների կամ պատահարների արդյունքում, ուրեմն անհապաղ զանգահարեք PIR Public Justice Center. Գործում է անվճար խորհրդակցություն։ Մենք ձեզ կարող ենք օգնել անգամ այն պարագայում, եթե ապահովագրական ընկերությունները մերժել են ձեզ կամ չեն բավարարել ձեր սպասումները։ Վստահեք մեր փորձառու մասնագետներին, ովքեր ցանկացած իրավիճակում կպաշտպանեն ձեր շահերը։ Զանգահարեք 888-506-1409.
Բժիշկ Չոբանյանը հանդիսանում է մոտ 30 տարվա փորձառության ստատիկ եւ վերակնողական պլաստիկ վիրաբուժության տարածաշրջանի լավագույններից մեկը։ Բարձր որակավորում ստացած աշխատակազմը կօգնի ձեզ իրականացնել պլաստիկ վիրաբուժական միջամտություն, ինչպիսիք են քիթկոկորթի, կրծքի վիրահատություն, ֆեյսլիֆթ, լիպոսակցիա, ներարկային, ինչպես նաեւ մաշկի խնամք նորագույն տեխնոլոգիաներով։ Լավագույն պլաստիկ վիրաբուժության արդյունք ստանալու համար զանգահարեք 818-240-1820. Ուրեմն սիրելի զարգացած դկետ հայեր, գիտեք, զարգացած եք այդ ամինչ, որ կարելի է խապվեք, բայց դկետ եք այդ բոլորից, որ դուք կարող եք զարգանալ։ Չի հասկացաք, ավելի լավ, օրին մեկը, որ հասկանաք, ինձի կզանգեք, կսեք։ Երաշտությունը երկրակունթի վրա իրականչուր մշակույթի ամենակարևոր դվյալն է։ Եվ անոր գսե երաշտությունը սահմաններ չունի, այլ բարձրապես իր ամոթը քաղելու համար է հայկական ինքնության մեջը։ Հրյան շատ հստակ իր երաշտության չափանիշները ունի։ Բաղեստինցին շատ հստակ իր երաշտական չափանիշները ունի։ Հույնը, թուրքը, քուրդը, հայը։ Հիմա միտեսեք, որ լեզունը չափանիշներ չունի, քանի որ այսօրվա այս հայերուն լեզվական կարողությունը իր ինտոնացիաներով եւ ադապտացիաներով Լենին Բաբիգի, Ստալին Բաբիգի ծրագրի շարնագությունն է, բայց այս անգամ հայերը կգադարեն։ Եվ որ intonation, adaptation կփոխարինի հայերեն բարերի եւ գտնա ադապտացիա, ինտոնացիա, ավասիկ հայրու դարի է ծեր թորնիկները, որ ծեր նման աբուշներ բիդլան, միցեն որ լեզուն սահմաններ չունի։ Երաշտական իրականչուր դվյալ, օրինակի համար Հայրիկ Մուրադյանի երկած երկերը երկրակունթի վրա չգա ուրիշ ազգ, որ կկարողանա նույն ձևով երկել։ Նա հավաքած էր բարձ համես քյուղացի են, չէ՞։ Թեգուզ Քուրդը չունի իր երաշտության մեջ անինչ, որ Հայրիկ Մուրադյանը հավաքած էր։ Հիմա գիտեք, որ Բագոմիդասը չեք կրնար ուրախանալ։ Այդ ծեր էշությունն է, որ չեք կրնար ուրախանալ։ Քանի որ այդ բարակային ուրիշ ավանակ մահայեր կան, որ Գոմիդասին թասական համարած են։ Գոմիդասը այսօրվա հասկացողությամբ ռաբիզ երաշտության քակատնագետն է։ Եթե ռաբիզ հասկացողությունը Փանվորի մշակույթն է երաշտական, Գոմիդասի հավաքածները բոլոր փանվորներուն էր նախքան սովետական միության ստեղծումը։ Սա ուրիշ նյութ է, այդ մեկը խելացի հայերուն ավանակ կոչելու համար օր մը գբացադրեմ։ Բայց այսօր աբուշ դքետ հայերի բացադրություն համար է։ Այսօր, եւ որ ապրիգե երթակ, ուրդեղ մարդիկ սկեստի կաղապար չունին, դգլոր են, և երբեք այդ գնգան գուրցկը, այդ գնգան որը կամ արքան տտեսնելով մեզի պես չեմ վախնար, նույն այդ ապրիգյան ամենա մակուր հայրենով եսեմ, ամենա բարձ այսին, ամենա պրիմատիվ, ենք, կանդի ուն լեզուն սահմաններ չունի, նո, այսեք, նայ, նո պարը ամպոչ աշխարը գիտե, սահմաններ չունի, բայց հայրենով ոչը գա, չէ՞։ Կամ ես կա, այո, նրանք է սահմաններ չունին։ Ուրեմն նույն այդ ապրիգյան հողաշերտի հարյուրավոր մղոններ հերու դարբեր ցեղեր իրենց երաշտական դարբեր չափանիշները ունին։ Ուր մնաց որ հայը, թուրքը, քուրդը, բարսիգը, հրյան, ֆրանսացին, անգլիացին,
Սա երաշտական չապանիշներ են։ Իհարկե, դո ռե մի ֆա սո լա սի դոն չապանիշներ են, որ միջասկային են։ Բայց եւ որ դոն եւ ֆան եւ սին եւ ռան ինչպես կոկովի գտնես, վարյանգան գսես, որ սա հայկական է, սա արաբական է։ Իհարկե, թուգեք երաշտական գրթություն ստացողնիդ, Սայատ Նովան, մեր հայկական մաքուր զուտ զուլալ եւ հալալ եւ գիտեք, աս լավ հայկական բարեր կա, միջասկային բարեր կա, քանի որ լեզուները սահմաններ չունեն, հասկացողությունը միտե լա հաջորդը, քանի որ երաշտությունն է։ Սայատ Նովան այսօր նոր գրիվ գնել է Գոր Facebook-ի վրա, մեկը ասում է, որ մաքուր հայկական է։ Գազիս այդ մարդը Աշուխ Ջիվանի մտիկ չէ հրած, քանի որ աշիկ հասկացողության աշուղներու, սիրահարներու ճապանիշի մեջը Ջիվանի կատարած երաշտությունը հայկական ճապանիշ ունի, իսկ Սայատ Նովայի կատարած երաշտական ճապանիշը բարսկերեն է։ Ով ես դուն, իբր երաժիշտ, որ ասում ես հայերեն է, եւ որ ինքը Սայատ Նովան իր դեդրագին մեջ կգրե այս բանաստեղծությունները, գադարեցեք բարսկական ասինչ չափանիշներով, այ ավանակներ, ինչ է աստվածա հասկացողությունն է, Հիսուսը ասավ աստված գա իմ միջոցով իրեն մի երթակ, ուրեմն ամեն հայերը էշացան եւ սկսան Հիսուսի միջոցով աստուծոքով երթալ։ Եվ որ Սայատ Նովան ինքը ասում է, որ սա բարսկերեն չափանիշով գադարեք, ով եք դուք հայ երաշտության գործված ոչինչ չգիտող մասնակիցներ, մի քանի սդեք, որ ասեք, որ նա մաքուր հայկական է։ Բեն սենին գրիմը տեն բիլմեմ, հասկացաք, չէ՞։ Ուրեմն երաշտությունը իր չափանիշներով ասկություններ կստեղծի։ Իսկ դուն, քանի որ դուն քեզի համարում ես, որ լավ հայ ես եւ որ Սայատ Նովակը գդարես եւ հանգարձակի ադոր համար գթառնաս աշխարհահռչակ, ինձի ցույց տվեք, որ եմեք հայ Սայատ Նովակ գդարելով աշխարհահռչակ դարձած է։ Բայց մի քանի հայեր կան, հայկական այդ սահմաններ հասկացողությամբ հայկական խայեկները գդարելով աշխարհահռչակ դարձած են։ Առաջինը Արամ Խաչատուրյան։ Արամ Խաչատուրյան երաշտությունը ինչ է, եթե ոչ հայկական խայեկները։ Եթե այդ խայեկները չօգտագործեր, ինքը կնմաներ մնացած բոլոր այսօրվա հայ թասական երաշտության ստեղծագործները, որ աշխարի ոչ ոք իրենց մասին բան չի գիտեր, բայց Արամ Խաչատուրյանի մասին գիտեն։ Ինչու՞։ Նա խելացի էր։ Այդ սահմաններ ունեցող մշակույթի դվյալները արավ եւ միջազգային չափանիշով ներգայացրեց։ Եվ մարդիկ ասին՝ դարբեր բան մգա սրա մեջ։ Իսկ այսօր Eurovision-ն մինչև Eurovision, մենք ուզում ենք օդարների նմանենք։ Ինչու՞։ Քանի որ ըստրուգ ենք, քանի որ 600 տարի թուրքերի, օսմանների, նրանից առաջ բարսիկների, նրանից առաջ արաբների, նրանից առաջ եվրոպացիների, նրանից առաջ այլ ուրիշ ազգերի բարձրապես ստրուկները եղած ենք, եւ այդ օրվա երկրակունթի ամենակարևոր աստվածը ունենալու համար զարայած ենք, ինչ կա բունի գործընցնելով մեր մշակույթի դվյալները։ Հոս է հիմնական մեր ազգի հարցը։ Այսօր Արցախի սահմանը կպաշտպանվի, չի պաշտպանվիր, ավելի առաջ գերթանք, ավելի յետև գերթանք, ինչ որ արդյունքը լա, հայկական հանրապետությունը չի վերանա երկրակունթի վրայից։ Բայց դարիներ առաջ ասած եմ այս մեկը, թշնամին իմանալով, որ որչապ մենք երկրակունթի ամենաառաջին քորձը գադարող ժողովուրդ ենք, արդեն նայցեք, դրամի միջոցով, եթե դուն աղաղված երկ երկես, հասարակ դքեց ժողովուրդը դրամ է դարիս քեզի։ Եթե մշակութային դվյալ մտաս, շատ քիչ քանակով մարդիկ քեզի դրամ են դալիս։ Ուրեմն, եկեք աս ասքին իրենց մշակութեն վերացնենք։ Ահա Վասիկ, այն ժամանակ
ձեզ մեջ շատերը, որ թավաճաններն եք այս ասկին, կսկսիք կադարել, քանի որ եգամուտ պիտի ապահովեք։ Ամենահին ժողովուրդը, ամենահին արեստը, բորնիգություն։ Իսկ եթե դուք իսկական հայկական երաշխություն կատարեք, հավատացեք, ազ 7 միլիոնից ավելի շատ հերու կունենաք երթալ։ Բայց եթե որ ուրիշների երաշխությունը գուզեք կատարել, այսօր գիտեք, Հայաստանի մեջ ամեն երկիչ ուզում է Ամերիկայի Սևուլիգին նմանի։ Ասելով որ ինքը կարող է գլգլացնել ամերիկյան չափանիշներով։ Քանի կարծեք, որ երաշխությունը գլգլացնել է։ Սեներ, փաղնիկ կացեք, զուգարանի վրա նստեք եւ նայեք ինչա որ գտնակ ծեր երկրորդ փերանով գլգլալ։ Այսօր քիչ մը գոբիդեի, վնասչունի, տանագը ոսկորին ածած է, ոսկորը գդրված կացած է, այս ասկնա ավանակ մնացած է եւ ուրախ ենք, ապրում ենք էլի։ Աստված մունինք, որ մեզի դրամատրում է ամեն ինչ։ Փառք ես Ձեր Աստված, որ էշ ես բահել այդ ժողովուրդին։ Ես զայրացած եմ։ Իսկ եթե համացան չեք իմ հետս եւ զայրացած եք իմ վրա, եկեք ցեզի բացադրեմ, ասենք ներողություն։ Մի մոմենտ կեցեք, ես ցեզի բացադրեմ, որ ցեր նման ավանակները թարնան մի քիչ մարդկային դվյալներով, քանի որ սկացումներն դուրս ելեք եւ դարձեք մարդ արարածներ։ Այսօրվա վտանգը Հայաստանին գուկագոր։ Մեր մշակույթի գործանման, գորուստին եւ չիքոյության իրավիճակը։ Հասկացողներին միլիոնավոր բարելույսեր, չի հասկացողներին եւ մանավանդ այդ տեսակի ավանակներուն այսօր բարի լույս չի գա։ Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է, բարի լույս։